नहीं नहीं ये काम बहुत है Patrasmek
50% սարքել եք, բայց այն 10%-ը կարող է տևի նույնքան ժամանակ, որտեղ լիքը մանր խնդիր ներկա, որի վաճառով խաղը չի դառնում վերջնական խաղը։ Հա, սա գծեցինք YouTube, 50-ից 100 մեդու վարկեցինք տարբեր սայտերի մեդու գրողների, ու ճիշտ ասած առաջին զարգացանք, որովհետև մյուս օրը մոտակա մի շաբաթվա ընթացքում ավելի ինչքան մեր մարքեթին դրա էս ռեսուրսները նյութեր գտեցին հետաքրքիր ու բավականին թոփ սայթ էր, ասենք ծնեն քաջարկանը փոքր դերները ծախսում մենք հավաքում ենք ասենք հա հենց մի քանի օրերով էլ գտեցին լինքը ինչ-որ մեյլեր սկսեցին գրել բախարը, երբ հա պատրաստելու, ինչ-որ անհասկանալի վախենալու ֆանատներ հայտնվեցին, որ ասենք ամեն օր էին մեր գրում, երբ խաղացան, ու նույնիսկ շատի հենց բաներով այն գրոզա պաստումի, հասկանալիքները, որ ծիպը մենք ընդեր պարսել ենք, որ դուք Երևան չարացություն մեկ բան, ամերիկայություն չում դետոյց մեկ գրել է, որ եթե խաղը դուրս չգա, այդ ոնց որ ասում եք կես տարի մի տարվա ընթացքում, ես ձեզ կքտնեմ, բա։ Սա արդեն ինչ որ սենց բան է, որ վախենալու պատասխանություն է հայտնվել։ Ու ստեղ հա, սա հետաքրքիր, որ խաղը համեմատվում է զեն բաունդ խաղի հետ, զեն բաունդ ու զեն բաունդ երկու։ Իրականում այդ խաղից մենք մի քիչ ինսպայր եղել ենք, որտեղ ինքը սենց շատ ինչ որ հաուսով խաղ էր, չգիտեմ դուք փորձել եք մոբայլով խաղալ, թե չէ, 5 տարի առաջ էր խաղում սերկել, սենց մի հատ օբյեկտն ու թելը էր սենց պատրաստում, սենց պատրաստում էին շատ կար ֆիզիկա, սենց թելը պատրաստում օբյեկտի վրա, շատ այնպես հետաքրքիր ատմոսֆերա ու խաղը, ու նույնիսկ մենք այնքան ընդհանրապես չենք հետաքրքրվել բիզնեսի մասով խաղի, ընդհանրապես չգիտենք ինչ դինապետներ, ոնց է պետք վաճառել, ու բայց սարքում է, որ մենք տեսանք, որ վաճառականը պատել է զեն բաուն խաղի հետ որ 55 դոլար, չէ՞, մենք խաղ գինը հենց այդ տանը դրեցինք, առանց այդ ես հիմա հասկանում եմ, դա շատ մեծ խաղ էր, պետք էր սկզբից մի քիչ ավել դնել, որտեղ կային լիքը մարդի, այսինքն 100-ից 200 հազար մարդի, որի համար է մեկ էլ խաղը ինչքան կարժենա մինչև 5 դոլարի սանդանը։ Բայց մենք այնքան մատեցած ենք այդ շուկայից, որ ընդհանրապես դրա մասին չենք մտածում։ Հա, ու հա, խաղի դեվելոպմենթի դասում իհարկե sense բաներ ունի, հա։ Ընդհանրապես գրաֆիկս պրոգրամինգը, բայց մի քիչ հետաքրքիր բան է, որ երբ որ promo background-ը safe չի, այսինքն լրի բլեքս մինչ այդ արդեն success է, pixel render ավելում, թե որ շատ հեռու, շատ այդպես անսպասելի բան է լինում։ Հա, խաղի development-ի ընթացքում երբ խաղը համարը վերջացնում ես, ինչ որ մեկ էլ մի տեսակի GPU-ի վրա, թե որ զիգարման, ինչ որ օբյեկտից կիսապարապելը ողջին է լինում, ձեր չգիտեսի, բայց շորտը կա։ Հա, ու տենց մի քիչ ավելի տեմպերը արագացրեցին խաղը ստեղծելու, ավելի շատ սկսեցին ժամանակ ծախսել, ինչ որ ժամանակ հետո ահավոր զարմացանք, երբ որ Apple-ից նամակ եկա, պես YouTube-ից ելույթ կարելից հետո, ես ճիշտ ասած մի օրենք մտածեցի, որ դա ինչ-որ phishing է, այսինքն ինչ-որ spam-ի մեջ է նույնիսկ offering է, որովհետև դրանից առաջ ինչ-որ մի հատ mail-եր եկես, հիշում եմ, որ բանը ձեր Apple ID password-ը ինչ-որ մեկը փոխել, ապան հավաքեք, եվ որ ուզում են ձեր կոնտից password-ը գողանալ, ես Apple-ից office-ալ եկած նամակին դեծ էլ կան ուշացում չի դասեցի, դո տրեքում ուզեցի կասկում է մի վարկան, ինչ-որ մարդ է գրել, LinkedIn-ով էրումով ինչ-որ Եվրոպայի տարածքի տնորեն է Apple-ի, ինչ-որ ասումա, որ ինդր հետարգրված է մեր խաղով, իրանք երբ խաղը պատրաստ լինելու, որ մենք ձեզ կավայի հոգնել, ինչ-որ պրոմոշն անել, ինչ-որ զարմանել, որ այդ ինչ-որ պատկյասը, խաղա տենց գրել է, տենց նամակ, դա կարյասը տենց պատասխանության զգացողություն մի քիչ ավելի արագ տեղով անել ու հա, մենք էս մեր ասել ենք երբ զայրնգը մի հետքով տկա տուտորյալ ես են դրծում, ուտել մի բա խաղ որս տուտորյալ ուտել ենք որս պան։ Սենց պրոցեսների մեջ էինք, շատ երկար ժամանակ չէինք կարում հասկանալ ոնց անել տուտորյալը, որտեղ խաղը մի քիչ learning curve-ը մի քիչ բարդ է, այսինքն նույնիսկ սկզբից մեր մոտ խաղը մի քանի բարդն ավել էր, հետո օպտիմիզացրեցին մի հատ բարդն սարքեցին, շատ երկար պրոցեսներ անցել, դա իրական 3-4 ժամանակ տոլքի թեմա է, մենակ թե խաղը կոնցան օբյեկտիվացիա է, մի ուրիշ անգամ կարող է ցուցադրել։ Հա, ու մի հատ խնդիր առաջացավ, երբ որ խաղը համարյա պատրաստ էր,
ծին քուտի ծավի անազգամայր մեզ ապշկանաչում էի, երեմ ինտեր ուրիշ մերը կատեր ապշկանաչտիկի, ծինք իրանց նխավար դիզայնած վերջացած բան, իմաց շոկ եք մեր մոտ պատասնանդության, որ մեզ ես մահատի կարված ես միատ վերևը բանը տնենք, իրենք կարջումց ուշատվեր, բայց դա ընդհամենը ենթարվոցնը, որ կարատայց լինի, մենք ոչ իմար չենք խոստանը, ու միատ խնդիր առաջացով, որ մենք ասեցինք, որ խաղը մեկ ամուսից կավային մի համար շոկ էր, որոտեն իմատ իմ գրած գրավիկս են չինը նույնիսկ յոնին լոտ սպորջ էր, այլ ես է որ սս դրիվ սս կիսատ պակատ էտ վոնտեր են չինեի գրես դրիվ էտ հին ես սիր բարնած կլոդինգով ու ասի բացի անդրերից Հուսերից ու ու հասկացա, որ ոչ նդիրներ այդ վեզունների հետ, որոտև իրանց երորդիքների կանակը 10-20 ազարի են հասնով, հետո հիշում եմ միատ արդիկլ կարգթացի, որտեղ միատ եմյորդոր ասում ենք, բայց խաղի մեջ յուժելի ոչ բոլոր իրական մեզ ֆոնտերի ռենդերին համար օգտագործել է silent distance field տեխնոլոգիան, որպես իրենք ասենց raster լինեն, բայց vector-ի նման իրենց պահեն, դա հենց հետաքրքիր ռենդերի մի ձևա valve-ն է լինում վեյթարել 2004 թվականի իրենց half-life-ի համար, թե սիգրաֆիկ ռենդերը։ Բայց ճապոնների հարցը ուզեցին, ես առաջարկում եմ դեպի ճապոնների միացած իմաստ, ես release-ից ասենք 15 օր առաջ եկել եմ։ Հա, ու սկսվան վիարկ ետ ամենա պատկիասի դեկտեմբերի վերջնա, ունացել է 10 օր միջև սմիտ անելու, ու այն ոչ ոչ մեկս օֆիսից համարյա դուրս չեն գալի, նոր տարի, ոչ մի նոր տարի, սենց ճիշտած նոր տարում մի բաժակ հասցրել խմել, բայց ոչ դա նույնիսկ ետ էր բացարվում համել է։ Ինչպես այդ ներվայնությունը, այդ նապրյակը ես չեմ կարող ես հիմա հասկում եմ, որ ոչ մի վատ բան չէ, եթե ուշացնեին կամ ինչ-որ մի բան ներս չգնա, ինչ որ հետո ասել սրոդ էր ինչ ուզում եք արի։ Ուղղակի այդ առաջի անգամ վախը դրի ուրիշ է։ Հիմա ներս չէ, հիմա ես միանցկասը եղել ես ճապոները, հետո կանեն ոչ մի հանգիս տացել իմ ասենց։ Հա, ամսի 11-ին տենց 3-4 օր չքնելով սկզբնի մեռած վիճակում, սա օֆիսում օրերի քնած վիճակ, սպին հարեցին խաղը, իրանք վերևը արեցին շատ արագ, ու մի օր առաջ, սրանից մի մեկ օր առաջ, մեր շատ կնդանում կանեղատ, երբ որ ամսի 13-ն էր, ես խաղի բիլը գցեցի, ու ինքը պասեց, այնքան մի բան մորացել է դեց կիսակ կնատատատ, որ կրաշ էր լինում հաճակ մենյուներ վտելուց, այդ շատ հիմար մեմորի լիք է, որ պատարկան բաց է հետով է, հա, ու իմոտ պանիկա առաջացա, որ ես այս վերսակը ռելիզ գնալու, հետ ուդենց ասում եմ ժորդ կշում կներեք, բանը վաղ բիլդը, իմը նորն եմ, ուսում ասում եմ, հա, ոկե, նորը տուր, ռիպլեյս անեմ։ Հետո ինչ որ մի օր հետո արդեն մոդելը մա ռելիզ լետո, ասում եմ, մենք ինչ որ մեխանիզմ չենք գտնում բիլդը փոխելու, դեմ ոսը բարդ ինֆրաստրուկտուրա է, որ սաղի խաղել եք, որ չենք կարող բիլդը փոխել։ Ասին բանը ռելիզ անդա, բայց մարդու մի ասա, ասի մի պաբլիշ, ամարդու մի ասա, ու ապդեյթը դիսեմ ենք ապդեյթը բան կանեն, ասիցի դա ոչ է, ամսի 13-ից սկսեցի պաբլիշ, մենք էլ մի ժամ թե մի ժամ ես հետո իմ ընկեր ավիկը ռոբայ դեմսից գրեց, այ դրոշ տորավ, որ նական ես նվան ես ինչքան տանջվակ ես բանը, ասում ու ինչ սուս բանը, բրով բարդը չասես ես ինդի բանը, ուտե դրոշ չեք է ոնց ասում բարդը չասես, ոտ է գեյմերը ակար բրեմյը առաջի հետ բիլդը սկսես պարացվել, մի 20-30 հազար ոգի արդենք հաշել է ինչ որ կեսօրվա ընթացքում,
Yes, I will recognize during a job, she should build this topic where you are the condition to provide our recovered Russia. Yes, can touch when in the electro normally, no direct time, that is what ideal are going to be new, I have to focus in what you get Russia masses which you get here after that update. Ah, we have all the sense in church, barley the days, or a Pasuma, Shadluch, yes, when I can change podcast, which come at the Polish side, they come to third party service, they go out there, and we have sense from the rest of the meds, barley, Savashkari, and the regular family. It's called. Some of the generation of the Karasum and Hazard of the Hamai order, but that is Misha. Paid the Hamai and Hamai down the rest of it. Yet for paid Chi is a Swiss participant, and for Shadowmatic and Mipa free app of the week. Inker Yadamote has been getting our Hazard. Android Moon, I'm not sure how very far that is. Իհարկե հայտնվեցին այնպես հայերասեր մարդիկ, որոնց սկսեցին գրել առաջին կերպարանոց այլեն երկար տարեր դրել, իրական հայեր լեզու խաղի մեջ պետքա լիներ, բայց ուղղակի մենք այն վարդ նույնիսկ մեր երկու րոպե ժամանակ չունեին, դրան զբաղվեին, իսկ կար 13 լեզվի ցան, որ միշտ թուրքերեն մտնում են ճիշտ, բայց ասած որ թուրքան լուրջ ու երկիր է այս տողերի բաղով, այսինքն մենք թող 10-15 երկրներ մեջ մտնում ենք. Հայեր լեզուն հետո շատ արագ ավելացրեցին, ու նույնիսկ մեր ասեմ նոր ֆոնդ ստեղծեց Շադոմետիկի համար, որ ստիլը անունն է եւ այլն, բայց ուզում եմ ոչ ոք ես երկու ասել դնում է, հետո դեր չի փոխել, դասը ոչ ոք հետո մերսի չի ասել, դժգոհներ է ասել, այսինքն ա մի քիչ էլ բաներ ազգային քան։ Ահա, հետո նաեւ սս հետաքրքիր բան է, անցած մի քանի ամիս, ու հետո նա մեզնից ֆոտո ուզեց, ասես մի հատ ձեր քնի ֆոտո կարա դուարտի։ Ես ինչի համար ապես, ասին դետենց մեր ինչ-որ promotion-ի բանի ինչ-որ սենց բանի համար, ես ինչ-որ սկսեցի կասկածել, որտեղ արդեն դավել է լավ դիսին է մոտենում, երեկ ինչ-որ չգիտեմ ինչ, հա ու պես հիշեցի, որ պենց բան կա, որ ինչ-որ Apple design award այս գաղափար կա, որտեղ monument բանի խաղ անցած տարի ես ստացա, ես այդ խաղը շատ էի սիրում գնալու, ու ես որ ասի, ես էլ կարող ասեմ, թե մեզ ինչ-որ program դերուսն տա, դե բոլորը ասեն, ամդե չէ լավ, բայց ասեն, ինչ-որ որ միշտ կորացել, հա հա ու հետո սկսեցին ավելի շատ ինչ-որ ֆոտոներ ուզել, հետո ասեցին բանը, ես հիշում եմ այդ WWDC conference-ը գնալուց առաջ մի շաբաթացու մեկը Apple-ից զանգեց ու ասեց, կասեք տրիադա ստուդիոն ոնց է ճիշտ անգլերեն ու դեմ չփասեմ, ասում եմ ինչի համար ես պետք, ասում եմ դեթենս որ մեր մեջ ձեր թիմի մասին խոսանք ճիշտ ծեր անգլերեն ասենք, բայց ես ինչ-որ բան հաստատ բանը մտնելու է շուտ հա հա ու եկան կոնֆերենսի, ցավոք ծտի մեր ասելին դեսպանատունը չթողեց ամերիկացիներին, շատ հնդալ էր, որ ասենք տես բան չի կարա լինել, երկուսով գնացին, ասեցին որ Շադոմետիկի դեվելոպերի դիզայներն է, ու ասենք ասենք չէ, դու մի դինա, շատ ոչ ադեկվատ է, ես իրենց արդեն բարդաներ ասել եմ ճանապարհին, անգամ զանգելին, այդ թեմայով, տես բանը բարդ չի կարա, Apple-ին շատ դժվար է բացատրել, թե մենք քիչ ոգով դեր բացել։ Ու հա, ես դասս կդալը բառը, ի մոտ միշտ ձեր դիսեմ ու միշտ շատ քանդիներ առաջա, կարող է իվենտներից առաջի խաղը հանձնելու ծառայ, դա ու դեռ դեսի կոնֆերենսի մասնակցիչը, ես հասա Սան Ֆրանցիսկո արդեն քորտերի բոլորը, ու ասենք մյուսորը էլ իվենտ դա, այսինքն ինչքան անտիբիոտիկ ու բարակասատ դուտվեցի, հա, ու մյուսորը գնացին ու հասկացան այն պահին հասկացան, որ մեզ ինչ-որ ռեկորդ են տալու, երբ որ մեզ Apple-ում ծանոթ մարդ ասեց, տղիկ ջան, այս զարից 15 րոպե դուրս չկա, մի հատ թեմա կա բանսենց, ու հասկացան, որ հաստատ այդ օրը ունենա, ու ուղղակի նստած սպասում եմ, թե երբ այդ տեղը ունենա։ Ես իրականում այդ օրվա համար ոչ մի չեմ հիշում, ինքը ցած հանդուսա վիճակ էր, ամենից որ հիվանդի, ամեն շոկի էր ընդհանուր այդ վիճակից, որտեղ մեր տղաները չեն հիշում, ընդհանրապես ինչեր են դեր պատահում, ինչ-որ ֆսոց է պատահում դրանք սաղիվա։ Հա, ու հետաքրքիր բան ասեմ, որ գրեթե հա, ասեմ, որ օքեյ։ Խաղի մեջ կային դիթեյլներ, որոնք խաղի գեյմպլեյի հետ այդքան կապ չունեն։ Օրինակ, այդ level մեկտա բոքսի մասից կապում է մատը շարժելա դինում, կամ ասենք այդ պարալաքսը, որ ասենք 3D-ով ինչ-որ սերիա էֆեկտ աստացում։ Հա, մենք դա արել էինք, որովհետև մեզ դուր
Քինը մենք տրիալները օրինակ շատ բաց մենուկ կանեցնա որ մենք ինչ որ graphics product ենք անում, դե մենք միջև քաղաքաշներով visual effect-երով ենք ծառ, մենք ինչ որ կարենք մի հատ դիտելը շատ խորանալ, ու մարդը դա կյանքում չի նկատի, որովհետև ինչ որ մի հատ այնպես պահ աճում, revelation sense-ը կամ լույսը sense-ը կամ animation-ը, բայց մենք հասկացել ենք մի բան, մարդը այն ինչը չի դերում, ինքը զգում է, այնպես effect կա, այսինքն ենթագիտակցաբար ինչ որ ազդեցություն ունի ինչ շատ զարմացրեց որ գրեթե Սա ձեր ձեռքը, ասես դիտի ձեր ձեռքը հարավ հասած է սարքը, կարող է գազ մեջ փոխվել։
ինքնաթիռ հավասարակշռված արդեն։ Հա, ու ոչ մենք մարքեթինգը ծփելու պատճառով եկել ենք դիտարկի բաներ։ Հա, սա մյաց, հա, ասեմ ինչ դես confidential-ը, նա պատճառում եկել են որոշի թեման ինձ դատի չեն դա հիմա։ Ամեն ինչը մի քիչ մարտավարել նայում։ Ուրեմն այս Apple TV remote controller-ը որը ես ոչ կարելի հանեի դուրս լաբից, ոչ էլ ֆոտո անեի ու ինձ պետք էր իմ գործընկերներին ստեր Երևանում որտեղ ստեր էին, բացատրի ինքնաբերս ինչ բաթներ կա ու որտեղ արձևել եք ռոթեյթ անել օբյեկտը սենց էս բաթնը ինչ բացում չեք կարծում ու ենք որ դուրս եկա դուրս պարկինգից մի քիչ եկա մի հատ սալֆետի կտոր վերցեցի դրանից նկարեցի ու սկսեցի ինչ որ սենց ֆոտոներ ուղղել որ ես սկսում եմ սենց արդեն ես սկսում եմ սենց արդեն իշխանը չունի բացատրի իրա չափերը ու բանը։ Այս ինստումայը ոթրից բռնեի, հաստատ կդառնա։ Այսինքն բանը։ Բավական է, եթե հնարավոր է, որ առաջ օրը Apple TV prototype-ը մատը չփեցի, որտեղ ինքը ինքան էս flat-ը ստացած, ինչ որ flat-ը պլաստիկի կտոր է, ու սրոցով կտած գարաժը սարքած բանի էֆեկտ ուներ, բայց դա միակ նորմալ prototype-ը աշխատող, որ ինքը սարում է ինքան էլ վերլծվել, ու ինչքան հասկացա միջև իրաց վերջի presentation-ը բրեն չորացած առունը կար։ Ոչ, չմարքեթինգ ինտենսիվ մեջտեղ դրծվի։ Բայց շատ ուժ եմ կտրել, ինչ որ վատ բանը ասել։ Այո, բանը, ես ֆոտոն ցերի Facebook-ի ասելի վերջ չեմ կարող ասել, ինչով եմ մարտած կտրել։ Հա, բարի հաջող այդ ոչ որ կորտինգը մեր ավարտեցին, ասենք Apple TV-ի դա ռելիզ արեցին խաղացին դրանց մենք եւ ամիս հետո իրանք ասենք ոչ որ ֆիչերինգ արեցին, շատ քիչ խաղացին տակ, բայց սենց ասեմ, ընդհանուր իրենք իմ կարծիքով իրենց մոտ Apple TV-ն այդքան success share-ա, որովհետև նույնիսկ մենք պայտակ լինելով top 1-ը page Apple TV-ի տակ, ասենք մի քանի հաոր դարավոր է պետք է որ գնամ ու շատ պայտակ ծածկտին է։ Սա ավելի շատ է ծի միջային էր ու սա մեզ երևի օգտատվել է պահով, եթե դա չոր հաշվարկով մտածենք, որ Apple-ը իր խաղերը մենք Apple TV-ի միացնում մի քանի խաղով, ոնց որ բանը դից անվճար Shadowmatic-ի գովազդը լինում Apple-ի Store-ի խանութներ։ Ու դա principi դա է։ Հա, սա այն չինացիների համար բառում development-ի բանը, իհարկե բոլորը, բայց չինական նոր տարվա համար հանգո չինացիները մեր ամենալավ user-ներն են, միշտ ինդաստրի ընդունում երբեք չեն փոխվում։ Հա, ու չինաստանը գտնված problem-ի top-ը, ուսի մեջ միշտ է դասվում։ Այդպես էլ չինացանում առաջին success-ը խաղը։ Հա, սա ինչ որ ժամանակ հետո մենք որոշեցինք Android-ի տակ սարքերին, իհարկե գիտենք, որ ինքը commercial-ի տան image ունի, որտեղ դե privacy համավոր մեծ է ու մեր ընկերները ունի շատերս համար ստեղծող դեր որտեղ ծանոթացել էին, պատմեցին, որ 10 անգամ քիչ է շուկան կամ նույնիսկ 20 անգամ, հա, որոշեցինք Android-ը խաղակող տանել, որովհետև ինչ որ ամեն social media-ի կար վատ նամակներ են գրում, որ դուք ընդ ռասիստ եք, ասենք, չգիտեմ, պատասխանատիպներ են գրում, դեք ասենք, դուք ռասիստ եք, չգիտեմ, ինչ։ Ա որը այսի դակ է խաղում, հա, դուք չգիտեմ, դուք ռասիստ եք, ի՞նչ կապ ունի, բայց դուք ընդառում եք շատ եք ստացել։ Հա, երևի Apple-ը ինչ որտեղ այդպես ասոցիացիա դնում։ Հա, ու դա օրական 10-20 ինչ որ վատ մեյլեր են ես գրում ու որոշեցինք դից Android-ի հետ դերից ազատվենք։ Դա իհարկե ահավոր երկար դրվեց, որովհետեւ պարզվեց, որ Android-ները ըստ Google Developer Council-ի ստատիստիկի համարյա 14000 հնգավորած device կա, պատկերացրեք, դա ավելի քիչ է։ Այսինքն որոշ բրենդերի ամենը դուք երբեք նույնիսկ չեք լսել, որտեղ մայրը ցանկացած բարակապակցություն օրինակ ասենք իրեն ինչ որ Chinese-ով ասենք X1, ասենք դենս դերակստով, դեն որտեղ չինական ամեն դուքը միա Android-ի բրենդ կա։ Բայց բացվեց, որ այդ հեռախոսների մենակ 9995 լիրա, թեորետիկալի հնարավոր Shadowmatic-ը միացնել, որովհետև այն մնացածը նույնիսկ multi-touch ունի, կամ OpenGL, այսինքն պես ինչ-որ բանից ավելի քուտ է հնարավորացնում, ինչ որ իշխիլա ինչ են դրան։ Հա, ու իրական շատ ինչ-որ դաժան process-ը ցից, որովհետև կար 5-6, չէ, 6-ը GPU-ի բրենդ, կար ամեն մեկ ունի 10-20 հատ մոդել, ու հայտարար տանջանքները մոտավորապես 7-8 ամիս։ Սա իդեպ զարգանալի բանը իրենց display aspect ratio-ն է։ Ես չէի պատկերացնում, որ այդքան պրոպորցիաներ կան։
կարծում եմ որ մի անգամ ասվեց ինը դե ստանդարտ է իջել, նա 4-ը 3-ի դեքս պլանշետներ ու կարող է iPhone-ի հին iPhone-ների նման 1.5-ը 1-ի ասկի 3-ը սպասես ոչ, բայց ինչքան թվեր է ու հա ամենավերը 86% sense ասեց ու հիմնա, բայց այն ոչ թե ինչ որ մի հատ 86% այդ չի նշանակում որ այդ մարքեթ չկա։ Իրանք ուղղակի 1 միլիոն user-ից կազմում են 1000 հոգի, կամ մի քիչ ավել, բայց այդ մարքեթը միշտ չեն արվել միասնականի վեր ծառայողի։ Այս խնդիրը մեր մոտ անդրադա կարողավոր է, այսինքն ով որ գովա համարաբար չի գրում, իսկ ով որ դժգոհ է անպայման։ Նույնիսկ եթե իր հերացերը ոչ մի քիչ չի աշխատում, դա կարի չի։ Հա, ու օպս Սարը դիվայսների ցուցակը Samsung-ը պատմական գլխավորում ամուս դեպքում 47%-ով։ Սոր ընդդեմ է ծա։ Հա։ Android-ն է ծա։ Հա, բոլոր ապերը։ Չորբա, դες բանը պետք է որ եկարան չոր կոմպայլ դիպենդենտ լինեն,
կամաց կամաց խաղը սկսեց ինչ-որ պատկերացի տանդրույթակետ սա գրաֆիկական մասը, ու ամբողջը չէ, բայց ես սկսեցի զրոյից վեր, որ լիքը խնդիրները առաջացավ, այսինքն խնդիրը գիտեք driver-ի level-ի, պատկերացրեք, որ նույն GPU-ն դրածա ասենք iPad 3-ի մեջ, ու նույն GPU-ն դրածա ինչ-որ մի հատ Android-ի մեջ, ու այդ Android-ի մեջ ինքը ավելի քիչ հնարավորություն ունի, մեկ այն բայց ես ինչ ֆունկցիա չունի, այսինքն texture չի կարող կարդալ, ու ես հասկացա, որ Android-ները ավելի շատ ուշում են driver-ի որակից, այսինքն որ hardware-ի functionality-ի սկալա expose-ը արվում software level-ի վրա, որտեղ դենդերս այս գժանոց այլի կատարում, այսինքն Google-ը կազար OS արդվում, ասենք Samsung-ը վերսում ավ ուրիշի GPU-ն դնում ավ մեջը, driver-ը չգիտեմ ով արդվում, տեց մի անգամ ես GTC-ում մի արդի կթա մարդում, ով որ մեղավոր էր նրա համար, որ մի մոտ Shadowmatic-ը շատ էր մոտ ես լինում, Սապրանցիսկո նրանվորդա, որ դուք այս գնաս մեր կոնքրսում, կտես ովան մեղավոր, որ քո խաղը բատարաշխատում ես դիվայսի դրա։ Դե շատ տաղաշ մոսարծում են մեջ էր ավ, հա, այս ենց բանդեր ուր լինում, պարսենց, որ դրավերից էր, այսինքն դու պատկի ասնեք, դա ինձ բան, որ դու ունեք texture, ասենք 4K չապի, device-ը իրան բացում է, ունեք 1K չապի, ունքը էլ իրան դեկոդարանում, իսկ 2K չապի ու իմոտ հիմա Android-ի վերսիա, գիտեք ոնց է աշխատում ստիպված, երբ որ մարդում ցուցադրի user-ին լոգոն, անիմացիա խաղի ինտրոն, այդ ընթացքում background տարբեր էքսպերիմենտներ ապրեցին, ասենք ինչ որ բանը ռենդերանում, ինչ որ բանը տեմը սև, հաշվես, թե չէ, դրա հիմա վրա ինչ որ բաներ ա փոխում, մինչև խաղը սկսել է ոնց որ ադապտացիա ա դուտի, բայց դա հայտարարություն ա առաջ իրականում, հա, ու հա, սա այս ավելի մի զովետներից սկսեցի, ապու Android-ների նա ստիպված մծվեցի մի հատ սենց տեկնիկ խաղի մեջ, որը նրանցունատանի մարդու խաղի որակը փոխ է։ Առաջի հերթին դա մծվեցի բաներութեցի խաղի մեջ, որպեսի ավտոմատիկ ռեժիմով մի քիչ ավելի ծածր գրաֆիկա կցի դիվայսի հնարավորություններից, որտեղ պարզվեց, որ Android-ի հիմնական բոլոր հեռախոսները հովացման հետ խնդիր ունեն, ու նույնիսկ եթե իրանց մեջ դրածա GPU, որը iPhone-ից նույնիսկ արագ լինում 1.5 անգամ, եթե դու իրան օգտագործել 100% հզորության, ու կարող դիվայսը հարմից էր ձեր մեջ մի քանի րոպե։ Լուրջ ասենք նենց կարող տարքանա, որ չկարողանաք բռնել դելի։ Ու դրա վաճառով սենց հնարավորություն ծրեցի, որ նույնիսկ կարողանում ենք մոդին ինքը փորձում ենք ճիշտ դնի, մարդը կարող մինիմում կամ լոգ դնի, դրանով ավելի շատ բեթերի սեյվ անի, ավելի երկար խաղա, դա ինձ համար միակ լուծում է Android-ի տակ, ասենց բաներ էր մեկ մեկ լինում խաղի մեջ, ու սա դենց մեկ ուրախացել եք, որ Android-ը ռիլիզ են տանում համարյան, մեր ուսենց ես եսկներ էր անում, դե ձարազապես չէ կողտագործել սա խաղի դրոմ մաշում մեջ, հիմնականում առավոտվանից իրիկում Android-ի բագերին, ֆիքսում,
մեծ հավելվածի խաղը ես արեցի անդր նաբերը չէ պատիաստում է կեսի շիկա ունենց մարովովովովով են բարվում սանում հետոր լեյվորը ժամանակար հա ասաց ստացի տարվես ես բանուստիմ եմ անել հետոր հայրը մի ուրիշ սերվիսներ էի ուզում, որ ձեի հետ կան դուրս չեկա, մանրված սա
ամբողջական չէր 200 ռոպե device time ամբողջական տարի ծույլ ու ճնարությունը դա ստեղծում։ Դուք ցույց եք ձեր ասենք file-ը դինամիկ server-ի վրա։ Ես հիմնական խաղը ավելի փոքր տարբերակ եմ ասում, որ մի քանի level ավտոմատ միանա խաղը ընդջատվի, հա, ու դուք եք device-ների ցուցակ։ Ասա դա էսի տեսակ, ասենք ինչ UI automation կամ ինչ որ ինչ script-ի տեխնիկ ֆունկցիա տեսնելու համար ես ոչ մի բան չեմ դարձել, խաղի մեջ build-ին ես արել եմ, որ ինքը միանա, մի հատ level-ը անցնի, screenshot ավտոմատ կուղարկվի բան, ու տեսեք ինչ հետաքրքիր բան է։ Ընթացի այն device-ները, որ ընդքի կա, ունենան ու են ինչքան հասկացա 1000-ով real physical device-ներ միացած իրացած server-ը, ուրեմն ոչ physical device-ը դա ունի մասի փոս չի։ Հա, ստեղ ինչ-որ ցանկը դրեցի, որ որիվերը դիտի կա նույն ավելները կան հասկանալ։ Ու լավ է նա, որ ինքը միանում էր այդ device-ների վրա, ավտոմատ screenshot էր անում, վիդեոեր էր կարում, լոգեր էր ծայրագրում, ու ես սա ամեն ինչը տեսեցի։ Սա կարելի ասել մեծ փրկություն էր վերջի bug fix-ը դառնալու, որտեղ device-ներ կային, որ ասենք ոչ list-ով էր ընդունել, ոչ eBay-ով։ Հա, բայց ինքը list-ով մենք էլ ավելի մետաքի device-ներ էինք առնում, քան նաև worldwide-ը բայց։ Ուրեմն տեսեք նույնիսկ կարելի է ընտրել, թե ինչ ինտերնետ ինչ որակի հետ փոխ ունենան այդ device-ը, ասենք դա ցիկլի չորս։ Ինչ-ինչ բանի դեսեմա, բայց device-ը օգնել է հետաքի բանը, բացի վերջին 200 ռոպե դիվայս ժամանակ։ Ինչա դա նշանակում։ Դուք կարող եք 200 ռոպե, նինի ռոպե միացնել 200 դիվայսի հետ, 10 ռոպե 400 դիվայսի հետ։ Հիմա դա դարձած է դիվայսը, որ 10-20 վայրկյան է պետք միացնել, որտեղ ընդհանուր sense մի հատ խաղ միանա, դեռ ավելի շատ սեր չի, ինչ որ աշխատում է։ Հա ու տեսեք, ցեցի մի անգամ sense ստացա սքրիներ իրաց սերվիսի վրա։ Ես մի քանի անգամ սերվիսն եմ փորձել, ինչ որ շատ քանի հնարավորություն չտվեցին ինչ-որ ֆայլ տեսնել։ Firebase portal, ես։ Ինչ Firebase-ը։ Հա, Firebase-ը մեր խաղի մեջ օգտագործվում է երկի անալիզիկայի ֆունկցիա։ Firebase-ի դիվայսը ցանկը շատ փոքր է։ Իսկ հիմնականում այն դիվայսները, որ ինքը օֆիսում ակե սեղանումը կան դրած, ասենք որ այդ ինչ-որ դիվայսները, Nexus, ասենք ինչ-որ մի Samsung բան, իսկ ինձ պետք է ասենք այս դիվայսները ասենք, որի ալումս դի առաջարկան դուսում, կամ հեկուս ինչ-որ շատ հին օրեսով, որը այդ բանին չունեի։ Հա, ու տեսակ նույնիսկ վիդեո կա, իհարկե մի քիչ բագերով է վիդեոն, պրոբլեմացել, բայց դա քանի առաջ չէ։ Կարող է այս տեսակ խաղը միանալ։ Որտեղ մոտ գեյմպլեյի հետ խնդիրներ չկա։ Հիմնականում կամ սաբ սերվեր ցույց տալի, կամ ինչ-որ սխալ գույներով, ու այդ խնդիրը ինչ-որ ձեր հենց լուծում է։ Հա, սա Google-ը վերջապես մեզ որոշեց feature անել։ Ահա ու եմ որ ես ասացի էֆեկտիվության մասին, ես մի բան եմ նկատել, դա իսկ ու կարծիքով համարյա 100% է, որ Android-ի user-ները ավելի քիչ են հարկած մտնել Play Market ու տեսնել ինչ բաներ կա։ Որովհետև այս բաները ասենք դուրս տեղ են, ասենք Mario-ի բաները, Mario-ի կողքը, ու մեր մոտ դրանից առաջ ու խաղներ free, ասենք մենք free to play ենք ասել չեմ այդ Android-ը, հասկանալով որ դա privacy շատ է, ավելովակ բոլորի նորությունը խաղի 1/3-ը խաղը գնել գնացած բաները եթե պետք է, ու Apple-ի App Store-ում նույն տիպի բաները մոտակից մի քանի 100,000 դանդոլ է որը գեներացնում, միացել է 30,000 դանդոլ, դա ահավոր տարբերություն է, այսինքն չի են դա ինչ հետա կապված, բայց Android-ի տակ ավելի լավ աշխատում է, այսպես նշած սարաֆանի ռադիոն, այսինքն խաղը չունենալու ընդհանրապես visibility-ի ֆորմեգնով է ցել, ոչ միտեղ ոչ մի feature-ին բան ու խաղը չգիտեսի ասենք 10,000 ոքի օրեկտում քաշում է, այսինքն իրար ասելով իրար ցտալով մեկը տեսնում է իրար iPhone-ի վրա խաղում սերչատանի Android-ի վրա խաղը, իսկ նոմա Android-ի user-ների միջև այդ խաղը կարող ավել լավ աշխատում իրար ասել թե ինչ հետաքրքրություն կա դուրս եկել։ Հնարավոր է։ Համարյա վերջացնում ենք, սա մի հետաքրքիր problem է, որի լուծումը մենք այնպես էլ չկան, ուրեմն մեզ ես վերջ այս տարվա սկզբից համեղալով եմ, որ մենք Resident Evil խաղից գովացել ենք Idea-ն։ Resident Evil-ը երբ գիտեք, այս վերջը Resident Evil խաղի մեջ, Evil խաղի մեջ, բան, puzzle-ներ կան,
Yes, it was.
class-class-ի մեջ, այս ինչ որ մի բանից ստուգում են այդ ֆայլների փոփոխություն։ Ամբողջականությունը, այսինքն որ հեշը ասենք նույնն է։ Բայց դա անում եմ շատ մեծ հետաքրքիր ձև, այսինքն գտնել այդ կոդը բարդը, որտեղ C++-ի մեջ ծավալում, C++-ը դժվար է բերել ինժեներին գնալը, ու հետաքրքրն է որ քանի որ այս ալգորիթմի մասը մտցրել են բրենդերինգի ալգորիթմի մեջ, այսինքն ոնց որ պատկերացեք post processing-ի shader-ը, ինքը ի սկզբանե մեջ ոնց որ մի հատ բոմբա միացած, որը 2 րոպե հետո սա սերվիս պիտակականում։ Ու ինչ որ փոփոխական ան դինամը պոտոթում, դա համարա GPU side։ Ու հարցերը որ PC-ի այդ CPU side head function-ը որ hash-ը փոխում այդ բաները, պետք է ինչ որ մի հատ թիմ ուղարկի այն GPU side render-ը, որ այդ counter-ը կանգնածի, որ 2 րոպե չդառնասը հոսպիտալ խաղը։ Հիմա ստացվում է որ head counter-ը պետք է համ graphics-ի ինչ որ skill-եր ունենա, որ հասկանա այդ shader-ը ոնց է աշխատում։ Իսկ եթե ինքը վերցնում է ուղղակի C++-ի մեջ այդ կոդը ստուգելու ջնջումը, հա, այդ վաղ մեգա ինքը հոսպիտալ կանգնում է 2 րոպեից։ Հա, իհարկե ինքը ճիշտ կարի մի հատ հասկանա, ասենք ինչ թիվ պետք է ուղարկի CPU side-ը նրան, որ պետք է անգրում, ու ըստ նոր ուղարկի շատ չէ խորացել, բայց հասարակ ձևերով այդ լակի պատճառները բանով չի լինում, էլի ուղարկի, ասենք որ դրանք ուղարկի վերցնում Java-ից ինչ-որ կոդ են կտրում շփորտում բան, այնպես չի լինում։ Հա, այդ կարելի է։ Ինչո՞ւ լուրջ protection-ը չի ուղարկի, թե ոնց որ պահի տակ կրեատիվ մոդելացումը, ընդհանրապես ինչքան օգտագործվի պատասխանատվություն, այդքան բարդ է պատասխանատվությունը կոդում են սապորտում։ Այսինքն որ դա փոքր բան է, որ ինում ենք մարդը պետք է ինդիվիդուալ մոտեցում ունենա ձեր խաղին, որ իրան քրեա, էլի։ Այդպես է։ Էլի, հա։ Ինչ որ device-ն manual անելեք, extrude արելեք, ասենք Android-ը ապարեցին, հիմա ոչ մի device extrude արած չի։ Այսինքն extrude արած device-ն հիմնականում շատ sense ասած specific GPU-ներից մենք չի գիտեի որտեղ բրենդեր կա, ուրեմն ասած Broadcom-ն է ունի video core 4-ը, ոչ ոչ այս GPU, մեկ էլ մի հատ ահավոր GPU կա, անունը սպասեք ոնց է, չէ, video core-ը կա, այ մոռացա։ Հա, բացի այդ ուզում ասեմ Mali-ներից, Nvidia-ներից, Adreno-ներից, PowerVR-ից երկու հատ էլ անկախ բրենդեր կա, որոնք շատ հատ են աշխատում, այսինքն OpenGL-ի սպեկերի մեջ գրված բաները չէր աշխատում, driver-ը ասում է, որ ես կարողանում եմ, բայց չի կարողանի, այդ ահամրել, այտենց մի քանի հատ Samsung-ի հին մոդելը Galaxy Tab 3 հին վերսիայի դրակ է extrude արել, մի հատ չեմ հիշում ինչ հեռախոս կա, հա ուտը գիտ տեսել եք Google Developer Console-ում, որտեղ շատ հաճախ դուք եթե ուզում եք այսինչ device-ը extrude անել, այդ device-ի ամենի նման դիկը կա, ստիպված սաղեք extrude անում, մեկը հետքի հեռ, մեկը եսի մինչ, հա, հա, բայց երկար ժամանակ կամ միամիս համարյա extrude արած կա, հիմա այն չկա ոչ մի հատ։ Իհարկե այն device-ների վրա, որ ես ասում շատ բարդ են, իրանց վրա դուք լավ չի աշխատում շատ ուժեղ, ասենք conversion-ը դա սիրուն չունեն, կամ frame rate-ը 30-ից ցածր է, ասենք քիչ կտրտի, բայց ես հասկացա, որ մարդիկ մեկը ուզում են այդ բարդ device-ները իրանք խաղալ, հասկանում են այդ device-ը մենք էլ մի հարցեր։ Փորձեք հենց անեք, որ խաղի չափսը փոքրանա, որովհետև ասենք Ամերիկայում data-ի խնդիր կա, մարդիկ շատ չեն ուզում data ծախսեն, ասենք Հնդկաստանում էլ շատ դանդաղ է ինտերնետ չունեն մարդիկ, այդպես շատ։ Հա, դες մտածել եք իրա մասին, ուրեմն տեսեք, իրականում խաղի մեջ շատ մեծ տեղագրավում մյուզիկը, քան որ հագին դες առանձին յունիկ մոտեցում արվել խաղինը, սինթեզատոր չիքա լեյերներից մյուզիկա, որը դες իրար մեջ փոխում ավան, հարցեմալի սարքը ու շատ է բաց ինֆորմացիա։ Այսինքն մենակ մյուզիկը թեկու շատ ուժեղ կոմպրեսը արած AAC 64 կիլոբայտ։ Իսկ դա ռենդեր արած մյուզիկա, օրինակ մի հատ քաղ կա, էլ կրիգերը ինչա կոչվում, 96 կիլոբայտ է, խաղը սինթեզատորա մեջ է, սինթեզատորն անվագում։ Հա, ես հասկանում եմ, բայց ասենք այնպես դժվար է լավ մյուզիկ տենց գրել, ասենք չէ, ամեն դեպքում դա կարող սթրիմինգ լիներ, կամ օպշնալ լիներ, այսինքն օրինակ եթե խաղի այդ ֆրի մասը հիմնական մասը 100 մեգաբայտի մեջ տեղ ունի, բայց այդ գիտեք որ էպիկերները 100 մեգաբայտից մեծանում, ստիպված պետք է այն expansion pack-ը ստիպված, ես կարա եմ ցանել այդ expansion pack-ը download լինել ընթացքում, բայց մյուս կողմից ես user-ների մոտեցմանը
տեսնելով, որ մարդիկ ամեն մանրուկից ողողում են ու միացնում են, դա ես մտածեցի, որ այս շատանը մարդկանց քանակը, որը խաղը քաշվում է, այն ինտերնետը անջատում է, մտել է մյուս լևել, լևելը միացնում են, որ մյուզիկա հնչել, որ էքսպլորայել ու դերել, ու կգրեն, որ վատ աշխատում։ Այսինքն, յուզերների ռեակցիայից վախենալով, ես գոհացեցի, որ ամեն դեպքում դուք եք 250 մեգաբայտ իրանք քաշել, ինչի հաս դիվայսը լինի, հետո որ ասենք Բանում է, ասկայան չէ generic music կլինի, ինչ որտանց parts, այդի լինի, եթե ասենք դանալով չեն այլ, այդ մյուսը նվագետ է։ Հա, բայց պենց ոնց որ խաղի experience նապճան ես չեմ ուզում մարդը խաղը խաղա, ոչ նենց ոնց մենք իրատ մարդկեր ասնենք։ Դենց ես կարելի ունակ թեքշորները, չորս անգամ խորկյածների, փոքր հեռախոսների համար, ասենք, բայց մյուս կողմից մարդը կարելի նույն APK, թեկուս piracy գցել իր մեծ դիվայսը, դա շատ անորակ է ու դրանից Android-ը տենց է, ասենք Հնդկաստանում շատ user-ներ կան, ասենք 1 մեգաբայթ, 2 մեգաբայթ չափով կանում է։ Այս Հնդկաստանի user-ները կարողա չեն գնում ընդհանրապես։ Ասենք այդ conversion-ը կարող 0.01%-ը։ Ի դեպ Android-ի դեպքում շատ բարդ է conversion-ը։